Հենց այդ իրավիճակում է, որ իր ամբողջական իրական դեմքը երևացել է։ Փոքր երեխայի ներկայությամբ, երբ կինը ասում է՝ ափսոս, երեխայիս հետ պետքա գնանք շախմատի մրցումների, ուշանում ենք, թե չէ հենց ձեզ տեսնելիս դուրս կգանք, խնդրում եմ մի շարունակեք։ Ու բավականին կոռեկտ ասում է՝ մի շարունակեք։ Ինքը նորից հրահրում, հրահրում, սա չգիտեմ, էլի ոչ մի մարդկային, տղամարդկային պատկերացումների մեջ ուղղակի չի տեղավորվում։ Քաղաքական կոմպոնենտը հələ հանենք դուրս։ Ես չի կասկածում, որ ինքը այդպիսինն է։ Իր շարասյունը վրաերթ է կատարում հղի կնոջ վրա, 200 մետրի տարածության վրա հիվանդանոցից, ամենից լավ հիվանդանոցներից մեկից, եւ շարասյունը անցնում գնում է։ Նույնիսկ շարասյան մեջ գտնվող բժիշկին չի թողնում հղի կնոջ մոտ։ Սա է Նիկոլ Փաշինյան։ Հետո փորձելով այրա կրուտիտներով, բանով ինչ որ բացատրություն տա բանում, բայց ինքը սա է։ 5000 երիտասարդի գլուխ կերած մարդը հետո գնում էր այդ գերեզմաններում եւ սենց ձևական ինչ որ ծնգի չոքելով եւ այլ եւ այլ իբրեւ հարգանքի տուրք է մատուցում